Հայաստանը խորհրդարանական կառավարման համակարգի կանցնի այս տարվա փետրվարին։ Նոր սահմանադրության համաձայն փետրվարի 19-ից 28-ն կա ժամանակահատվածում խորհրդարանի խմբակցությունները պետք է առաջադրեն նախագահի թեկնածուներ։ Իսկ մարտի առաջին 10 օրում, ըստ նոր սահմանադրության, խորհրդարանն ընտրելու է Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահին։ Առաջադրված թեկնածուներից մեկը պետք է ստանա ազգային ժողովի պատգամավորների 75%-ի ձայնը։ Խորհրդարանական երկրում նախագահը կպաշտոնավարի 7 տարի ժամկետով։ Հանրապետության նախագահը, որը պետք է ընտրվի խորհրդարանի կողմից, իր լիազորությունները կստանձնի ազգային ժողովի հատուկ նիստում, որը տեղի կունենա ապրիլի 9-ին, եւ այդ հատուկ նիստում ինքը կստանձնի լիազորությունները, հենց այդ նույն օրը կդադարեն գործող նախագահի լիազորությունները, եւ այդ նույն օրը կառավարությունը կներկայացնի հրաժարական։ Նախագահ ընտրելուց հետո խորհրդարանի խմբակցությունները ապրիլի 9-ից 16-ը ընկած ժամանակահատվածում պետք է ներկայացնեն Հայաստանի 15-րդ վարչապետի իրենց թեկնածուներին նոր կառավարություն ձևավորելու համար։ Վարչապետ ընտրելու համար անհրաժեշտ է խորհրդարանի պատգամավորների ձայների կեսից ավելին։ Եթե ստացվի այնպես, որ որևէ թեկնածուի չհաջողվի ստանալ ձայների կեսից ավելին, ապա առաջին ընտրության 7-րդ օրը լրանալուց հետո տեղի կունենա նոր ընտրություն նոր թեկնածուներով։ Վարչապետի ընտրությունից հետո հնգորյա ժամկետում վարչապետը կներկայացնի Հանրապետության նախագահին փոխվարչապետերի և նախարարների թեկնածությունները։ Հանրապետության նախագահն էլ այդ թեկնածությունները ստանալուց հետո երրորդ ժամկետում կամ կնշանակի նրանց, կամ եթե որևէ խնդիր ունենա, այսպես ասենք, կդիմի սահմանադրական դատարան։ Սահմանադրության համաձայն նոր վարչապետը 5 օրվա ընթացքում պետք է առաջադրի փոխվարչապետների և նախարարների թեկնածուներին, իսկ նախագահը նրանց թեկնածությունը պետք է հաստատի 3 օրվա ընթացքում։ Վարչապետի ընտրությունից 15 օր հետո լիարժեք ձևավորված կլինի Հայաստանի նոր կառավարությունը։ Սահմանադրության համաձայն կառավարությունում փոխվարչապետների թիվը 3-ից, իսկ նախարարներինը 18-ից ավելին չի կարող լինել։ Գրիգոր Գևորգյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։